Վերջին վարման կարգի վերաբերյալ ելույթը, քանի որ նոր բան չի ասվում, այլևս չեմ տա, համաձայնել եմ։ Շնորհակալություն։ Ես արձագանքում եմ հստակեցնելու համար լսումների հետ կապված, ինչպես մեր խմբակցության ղեկավարը նշեց, այս կոնվենցիան քննարկվել է իր մասնագիտական հանձնաժողովում, մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովում, որի նախագահն է Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացիչը։ Հանձնաժողովները, պարոն Ֆիաջան, ունեն անսահմանափակ թվով լսումներ կազմակերպելու հնարավորություն, որևէ մեկը որևէ կերպ չի խոչընդոտել, եթե նման ցանկություն կար հանձնաժողովի կողմից նախաձեռնել լսումներ, կարելի էր քննարկել եւ իրապես մանկապղծությունը այնպեսի մի երևույթ է, որ լրացուցիչ եւս մեկ անգամ դատապարտել եւ դրա դեմ պայքարելու մեխանիզմները քննարկելու առիթը կարելի էր օգտագործել, բայց այստեղ ձեր խոսքը ուղղված խմբակցություններին կարծում եմ հասարակական չէ։ Շնորհակալություն։